Հորիզոն հեռուստաընկերության ուղիղ եթերում մենք սկսում ենք մեր լրատվական ընթացքը, բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Այսօր մենք կրկին հնարավորություն ենք տալիս ձեզ միանալու մեզ ուղիղ ընթացքով եւ ձեր հարցերն ուղղելու այն փորձագետներին, ովքեր կմիանան մեզ առաջիկա րոպեների ընթացքում։ Եվս մեկ անգամ ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մենք ուղիղ ենք նաև Facebook-յան մեր պաշտոնական էջում, դուք կարող եք այնտեղ էլ գրել ձեր հարցերն ու ստանալ պատասխաններ։ Այսօրվա քննարկման երկու կարևոր թեմաներն են բժշկական առանձին հարցեր, որոնք առաջանում են ստեղծված իրավիճակի հետևանքով, որովհետև Կալիֆոռնիան կրկին կամաց վերադառնում է բնականոն կյանքի։ Այնուհետև խոսելու ենք ֆինանսական աջակցության ծրագրերի մասին։ Մեզ է միանալու Էլենա Սատրյանը, ով մանրամասներ կներկայացնի վերջնաժամկետների եւ մի քանի ֆինանսական աջակցության ծրագրերի մասին։ Այս պահին օրվա գլխավոր թեման ձեր ուշադրությունն եմ հրավիրում քարտեզին, այստեղ դուք տեսնում եք աշխարհում կորոնավիրուսի պանդեմիայի ընդհանուր թվերը եւ այսպես 3,695,367 մարդ այս պահի դրությամբ ամբողջ աշխարհում վարակված է կորոնավիրուսով։ Մահվան ելքերով դեպքերի թիվը հասել է 252,375-ի եւ 1,200,764 բուժված մարդ կա ամբողջ աշխարհում այս պահի դրությամբ։ Տեղափոխվենք Միացյալ Նահանգներ, ամբողջ Ամերիկայում վարակվածների թիվը այս պահին հասել է 1,188,075-ի, մահվան ելքերով դեպքերի թիվը 68,762 է։ Իրավիճակը կրկին շարունակում է շատ ավելի լարված մնալ Նյու Յորքում, այստեղ վարակվածների թիվը հասել է 327,230-ի, մահվան ելքերով դեպքերի թիվը հասել է 24,788-ի։ Ամբողջ ԱՄՆ-ում չեն դադարում բողոքի ցույցերն ու ժողովրդական ընդվզումները, ավելի քան 30 միլիոն դիմում է ստացվել գործազրկության նպաստ ստանալու համար։ Սրան զուգահեռ ավելի քան 30 նահանգներ մեղմացնում են տեղաշարժման սահմանափակումներն ու թույլ են տալիս մարդկանց վերադառնալ բնականոն կյանքի։ Այսօր էլ Կալիֆոռնիայի նահանգապետը հայտարարել է մինչև ուրբաթ օրը սահմանափակումները մեղմացնելու եւ որոշ բիզնեսների վերաբացման մասին, եթե իհարկե վարակման դեպքերն ու կորոնավիրուսի պատճառով մահվան դեպքերը նվազեն։ Սա նշանակում է, որ որոշ առևտրի կենտրոններ եւ այլ ոչ առաջնային կարեւորության բիզնեսներ կվերսկսեն իրենց աշխատանքը ուրբաթ օրվանից, ենթարկվելով սոցիալական հեռավորության եւ անվտանգության խիստ կանոնների։ Աշխարհի առաջնորդներն ու միջազգային դոնորներն այսօր նախատեսում են առնվազն 7.5 միլիարդ եվրո հանգանակել նոր կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստեղծելու համար։ Դրամահավաքը կանցկացվի օնլայն, դրան կմասնակցեն եվրոպական մի շարք առաջատար երկրների ղեկավարներ, այդ թվում Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեն։ Մեր սերնդի պարտքն է կանխարգելել ու հաղթահարել այս համաճարակը եւ մենք վստահ ենք, որ միասին կարող ենք հասնել այդ արդյունքին, հայտարարել են նրանք մարաթոնի մեկնարկին հրապարակած բաց նամակում։ Ակնկալվում է, որ եվրոպական առաջատար երկրներից բացի մարաթոնին կմասնակցեն նաեւ Սաուդյան Արաբիան, Ճապոնիան, Կանադան, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը, Համաշխարհային բանկն ու Բիլ Գեյթսի հիմնադրամը։ Միացյալ Նահանգները միջազգային այս նախաձեռնությանը չի միացել, սակայն տեղում առնվազն 1 միլիարդ դոլար է հատկացրել 3 լաբորատորիաների, ովքեր մշակում են պատվաստանյութի սեփական տարբերակն ու սկսել են արդեն կլինիկական փորձարկումները։ Մինչ օրս որպես կանոն վակցինաների մշակման ու փորձարկման համար անհրաժեշտ էին մի քանի տարի, որպեսզի արդյունքները եւս ըստ արժանվույն գնահատվեն, սակայն այսօր արդեն նորագույն տեխնոլոգիաները թույլ են տալիս շրջանցել այդ ժամանակահատվածը եւ կրճատել դա։ Նախորդին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը առավել լավատեսական կանխատեսում էր արել. մենք մեծ համոզմունք ունենք, որ պատվաստանյութը կունենանք մինչև այս տարվա վերջ։ Այս մասին մենք եւս խոսել էինք մեր նախորդ թողարկումների ընթացքում, հարգելի հայրենակիցներ։ Ավելի վաղ անցած շաբաթ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, որ պատվաստանյութը ստանալու համար Սպիտակ տունը հատուկ նախաձեռնություն է սկսել, որը կոչվում է օպերացիա գերարագություն։ Այս գործողությունը ես անձամբ եմ առաջնորդում, նշել է Դոնալդ Թրամփը։
Մանրամասնելով իրենց նպատակն է միավորել կառավարության ու մասնավոր սեկտրի ջանքերն ու մինչև այս տարեվերջ պատվաստանյութի շուրջ 100 միլիոն չափաբաժին ունենալ։ Ես եմ այս գործողությունն առաջնորդում, ես եմ գեներալը, այսպես ասած, ի վերջո ես եմ թիվ 1 պատասխանատուն եւ ինձ են հետո մեղադրելու։ Հիշեք, եթե մենք աննախադեպ արագությամբ պատվաստանյութ ստեղծենք, միևնույն է, ինձ քննադատելու են, թե կարելի էր ավելի արագ անել դա։ Այսպես է ասել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Տեղափոխվենք Հայաստան, հարգելի հայրենակիցներ, ինչպես արդեն գիտեք, մայիսի 4-ից պարետատան որոշմամբ փոփոխություններ են կատարվել արտակարգ դրության ընթացքում կիրառվող սահմանափակումներում։ Հանվել են ազատ տեղաշարժման սահմանափակումները, սակայն հանրային տրանսպորտը դեռ չի գործելու։ Այսօրվանից գործում են սրճարանների բացօթյա հատվածները, գեղեցկության սրահները։ Սահմանափակումների զգալի մասը հանելու հենց առաջին օրը Երևանի կենտրոնը մարդաշատ է եղել։ Քաղաքացիները զբոսնել են եղել սրճարաններում ու գեղեցկության սրահներում, դուք տեսնում եք մեր Հետք AM հետաքննող լրագրողների պաշտոնական կայքեջից ստացված լուսանկարները։ Սրան զուգահեռ առողջապահության նախարարությունից ահազանգում են մինչև մայիսի վերջ կորոնավիրուսով վարակվածության 10,000 դեպքը հավանական սցենար է Հայաստանում։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Նրա խոսքով ԱԺ-ում իր կողմից հնչեցված թիվը, թե սահմանափակումների թուլացումից հետո կարող է պայթյունավտանգ իրավիճակ ստեղծվել եւ վարակակիրների թիվը հասնի 500,000-ի, պարզապես թիվ չէր, այն առողջապահության համաշխարհային կազմակերպության մոտ 1 ամիս առաջվա գնահատումն էր Հայաստանի համար վարակվելու 500,000 դեպք, տասնյակ հազարավոր հոսպիտալացումներ եւ հազարավոր մահեր։ Համավարակի դեմ պայքարի հարցում Հայաստանի Հանրապետության կառավարության ձեռնարկած միջոցներն ակնհայտորեն տապալված են, պայմանավորված ապաշնորհ կառավարմամբ։ Այս մասին ասվում է COVID-19 Հայաստան փաստահավաք խմբի տարածած հայտարարության մեջ։ Հայտարարված արտակարգ դրության իրավական գործիքները կիրառվել են եւ կիրառվում են թերի, ժամանակավրեպ, առանց համապարփակ բժշկական, տնտեսագիտական եւ իրավական վերլուծությունների, ինչի մասին են վկայում ինքնամեկուսացման, ազատ տեղաշարժի իրավունքների անիմաստ եւ չիրականացված սահմանափակումները, սոցիալ-տնտեսական օրեցօր վատթարացող իրավիճակը, բժշկական միջոցառումների արդյունավետությունը, ինչը փաստում է վարակակիրների թվի աճը, առողջացածների մոտ հիվանդության կրկնությունը, մահվան դեպքերի աճը։ Իրադարձությունների այս տեսակ զարգացումներին մենք կհետևենք մեր առաջիկա թողարկումներում եւս, հարգելի հայրենակիցներ, այս պահին մենք միանում ենք մեր առաջին փորձագետին ու առաջիկա րոպեների ընթացքում մենք խոսելու ենք կարևոր բժշկական հարցերի մասին եւ այսպես Nursing Practitioner Արմինե Մինասյանն է մեզ հետ ուղիղ տեսակապով։ Արմինե, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ, Արմինե, մեր հեռուստադիտողներին տեղեկացնենք, որ 844 404 0808 հեռախոսահամարը այս պահից գործում է նրանց համար, եթե բժշկական հարցեր ունեն այս պահին կարող են միանալ, եթե ոչ, ապա ուղղակի պետք է ուշադիր հետևել մեր զրույցին, հարգելի հայրենակիցներ, եւ հետևել նաեւ մեր Facebook-յան ուղիղ եթերին ու այնտեղ հարցերի տեսքով մեկնաբանությունների բաժնում գրել ձեզ անհանգստացնող խնդիրների մասին։ Արմինե, Կալիֆոռնիան կամաց վերադառնում է բնականոն կյանքի, առաջիկայում ականատես կլինենք որոշ բիզնեսների վերաբացմանը, ինչ վտանգ կարող է սա ունենալ եւ ինչպես պետք է բիզնեսները կարգավորեն իրենց աշխատանքը, որպեսզի վտանգավոր չլինեն քաղաքացիների համար։ Շատ լավ։ Նախ ողջունում եմ բոլոր մեր հայրենակիցներին, հույսով եմ բոլորը առողջ եւ զինված համբերությամբ։ Կարող եմ մի փոքրիկ մասին մեր կլինիկայի մասին ասեմ։ Մեր կլինիկայում մենք AA Comprehensive Healthcare-ում ես աշխատում եմ Dr. Erwin Benowitz-ի հետ, ով ներկայանում է որպես Chief of Family Practice St. Joseph հիվանդանոցում։ Նա նաև դասավանդում է USC-ում որպես professor։ Որպես nurse practitioner ես ուզեցի տեղյակվել, որ բժշկի հետ ենք մենք աշխատում։ Միջև բիզնեսները բացելը իրենց դռները խոր կտամ հանդիպել աշխատողների հետ եւ կազմել protocol guidelines COVID-19-ի հետ կապված հետեւյալ կանխամիջոցները պետք է հաշվի առնելով ասենք առաջինը եթե ունեք որևէ գրիպային սիմպտոմներ օրինակ տաքություն կամ դժվար շնչառություն պետք է տան մնալ եւ բոլոր աշխատողները պիտի իմանալ
այդ դրա մասին եւ ով դռնից ներս է մտնում երկրորդը social distancing դա շատ եք լսել արդեն at least 6 feet ինչպես գիտեք երրորդը շատ կարևոր է լվանալ ձեր ձեռքերը օճառով ու տաք ջրով ամենաքիչը 20 վայրկյան եւ կրել բժշկական դիմակները այդ դիմակների համար մի խորհուրդ ունեմ խնդրում եմ մի հակեք դիմակները ավտոյի մեջ քանի որ ասենք դուք եթե օքսիգեն էլի պետք է եթե ավտոյի մեջ եք եւ շրջապատված չեք որևէ մի ուրիշ մարկանցով բաց պահել ձեր դիմակները բժշկական եւ փորձել չդիպչել ձեր դեմքին հատկապես քթին, թեբերանին եւ աշկերին Շնորհակալություն, շատ կարևոր է նաև այս պարագայում ուշադիր լինել ինքներս մեզ ու մեր առողջությանը։ Բնականաբար, քանի դեռ չկա որևէ դեղամիջոց, մենք բոլորս մեր իմունային համակարգի, իմունիտետի բարձրացման մասին պետք է մտածենք եւ ինչ խորհուրդ կտաք մասնագիտական, ինչպես կարող են մարդիկ նշված վիտամիններից բացի ինչ կարող են կիրառել այս օրերին։ Ինչ ոչ նաև վիտամինների մասին կարող ենք խոսել, որովհետև բոլորի համար սա կարևոր ու մտահոգիչ թեմա է։ Շատ լավ։ Այս COVID-19-ի առիթով ես առաջինը կոչ եմ անում բոլոր մեր հայրենակիցներին, որ առաջինը ուշադրություն դարձնեն իրենց սննդակարգին։ Օրինակ, ինչքան հնարավոր է կրճատել կաթնամթերքները, քաղցրավենիքը եւ տապակած ուտեստները, քանի որ այս բոլորը առաջացնում է inflammation մարմինի մեջ եւ խանգարում է եւ խանգարում է աղիքների համակարգը եւ immune system-ը թուլացնում է ինչպես գիտեք աղիքների համակարգի ապրում է 70 եւ ավել մեր immune system-ը այդ պատճառով սննդակարգը հետևելը առաջնային է շատ կարեւոր է ասենք սննդակարգի հետ միասին կառաջարկեմ հետեւյալ վիտամինները, որ կբարձրացնի immune system-ը, դա վիտամին D-ն է, վիտամին A, զինկը եւ վիտամին C Վիտամին D-ն շատ կարևոր դեր է խաղում մեր immune system-ի վրա։ Միջ վիտամին D-ն ընդունելը լավ կլինի դիմեք մեզ կամ ձեր ընտանեկան բժշկին, որ արյան միջոցով ստուգվի ձեր վիտամին D քանակը, այս դրա մենք կարող ենք կոնկրետ dosage prescribe անենք։ Երկրորդը վիտամին A-ը կարող եք ստանալ գազարից, սպանախից, մանգո եւ փապայա մրգերից։ Եվ օրինակ կարմիր կարտոֆիլից է։ Զինկը նույնպես կարևոր է մեր immune system-ի համար, դա միներալ է, որ շատ տարբեր գործողություններ է անում մեր մարմնի համար, such as ոսպը, սիսերը, նուշը, հնկական պոպոկը հարուստ են զինկ միներալով։ Վերջի վիտամինը, դա վիտամին C-ն է, այդ բոլորը արդեն գիտեք, շատ նույն չափ կարևորություն եմ ես դնում։ Դա կարող եք ստանալ օրինակ սիտրուսից, քիվի մրգից կամ գույնավոր բիբարներից։ Քանի որ վիտամինները դժվար է այս օրերին բնական միջոցներով ստանալ, բավական չափ խորհուրդ կտամ, որ ընդունեք հաբերի միջոցներով։ Այստեղ ես ուզում եմ հարց տալ, որը շատ կարևոր է, մեր շատ հայրենակիցներ պետք է իմանան, թե ինչ չափաբաժնով կարելի է օգտագործել ցանկացած վիտամին։ Սահմանափակում կա թե ոչ եւ որն է կարևոր խորհուրդը մասնագետից վիտամին օգտագործելու դեպքում ինչը հաշվի առնեն։ Like I said previously, որ ասեցի, շատ կարևոր է այրան միջոցով ստուգենք, տենանք իշխան է, եթե որովհետև շատ լավ բանից կարող է վտանգ պատճառել հիվանդին։ Դրա համար շատ կարևոր է ես հսկողության տակ լինել հիվանդը։ Եվ ասենք քանի որ վիտամինները բանը մենք ասենք թե ձեր բժիշկը թե մենք օգնենք գտնել ձեր ճիշտ դոսեջը ասենք այդից էլի կապված է այրան քանակից չեմ կարող կոնկրետ տալ որտեղ դա շատ վտանգավոր է առանց հիվանդի իմանալով, քանի որ հիվանդը կարող է ունենա տարբեր conditions, comorbidities, դա շատ կապ ունի։ Ոնց որ evaluate անենք եւ տեսնենք հիվանդին։
Շնորհակալություն, մենք հիմա զանգ ունենք, փորձենք լսել նաև մեր հայրենակցին, այնուհետև կշարունակենք։ Հարգելի հայրենակից, բարև ձեզ, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Հարգելի հայրենակից, դուք եթերում եք։ Մենք շարունակում ենք մեր ընթացքը, հարգելի հայրենակիցներ, շարունակում եք զանգահարել, այս պահին խոսում ենք բժշկական կարևոր հարցերի մասին։ Կալիֆոռնիան կամաց վերադառնում է բնականոն ընթացքի, բայց եւ անվտանգության կանոններին հետևելը շատ ավելի խիստ ու պարտադիր է դառնում, որովհետեւ այս պարագայում վարակի տարածելը կառավարել մի փոքր ավելի դժվար է։ Մենք շարունակում ենք եւ եւս մեկ անգամ նույն զանգը ունենք, հարգելի հայրենակից, դուք եթերում եք, բարև ձեզ։ Hello։ Համեցեք, դուք եթերում եք, բարև ձեզ, ձեր հարցը բժշկի։ Բարև ձեզ։ Ներեցեք, ես մի հարց ունեմ իդիդի հետ կապված։ Խնդրում եմ դուք փորձեք զանգահարել մեզ մի փոքր ավելի ուշ, որովհետև այս պահին մենք քննարկում ենք ոչ թե ֆինանսական աջակցության հարցերը, այլ մեր առողջության վերաբերվող հարցերը։ Բոլոր հարցերին այսօր անդրադառնալու ենք, հարգելի հայրենակիցներ, բայց առաջիկա րոպեներին խոսում ենք միայն բժշկական թեմաների մասին։ Այնուհետև կանդրադառնանք եւ EDD-ին, եւ SSI-ին, եւ մնացած բոլոր ֆինանսական ծրագրերին։ Արմինե, դուք խոսեցիք վիտամինների մասին, բայց շատ կարեւոր է այս ամենը պրոյեկտել երեխաների համար։ Ինչ կարող են անել երեխաները, որովհետեւ որոշ մանկապարտեզներ, օրինակ, արդեն վերաբացվում են։ Երեխաների զբաղմունքը այնուամենայնիվ ծնողները պիտի ապահովեն։ Որքանով է իրավիճակը վտանգավոր երեխաների համար։ Like studies have shown, ասենք երեխաներին այդպես շատ վտանգ չի սպասվում, բայց զգուշանալու առումով չեմ կարծում վտանգ լինի։ Ինչ որ խոսացի, ասենք մեծերի համար մասին, խոր կտամ նույնը երեխաների համար։ Բայց ավելի ընենց ձերի մոտենակ երեխաներին, որպես խաղ ընդունեն իրանք, ասենք մասկը հագնում են, եթե տնից դուրս է գալի, որ իրանք ասենք, քանի որ երեխա են, չեք ուզում իրանց հոգեկան աշխարհը այս դժվար պահին ավելի ծամրաբեռնել, որպես խաղի միջոցով դիմել իրանց, ասենք բացատրելը, թե ես շատ մեծ կարևորություն եմ էլի դնում սնունդի հետ կապված, երեխա լինի թե մեծ, որտեվ անգլերեն ասացված կա, որ ասում է the gut is our second brain, էդի շատ կարևոր է, ես շատ մեծ կարևորություն եմ դրան դնում, թե վիտամիններով իրանք միշտ միջև դռնից դուրս ելնելը ապահովել եւ էլի ասում եմ քչացնել կաթնամթերքները, քաղցրավենիքը եւ իրանք ապահովել ավելի բանջարեղեններով, թե մթերքներով, շատ կարեւոր են, որտեւ այդ ուտեստները ավելի շատ հարուստ են antioxidants, որ իրանք կօգնի իրանք դիմադրողությունը բարձրացնել եւ այդ վիրուսի դեմ առնել։ Կաթնամթերքները ինչով կարող են վնասել, ինչ խնդիր է առաջանում այս պարագայում։ Ասենք ով որ ինձ գիտի, ես միշտ ասում եմ ես իմ հիվանդներին, կաթնամթերքները շատ ինքը հատուկ պրոթեին կա, որ մեր մարմինը ստեղծված չի, որ digest անի կամ ընդունի դա, շատ ուրացություն է առաջացնում, խորխը շատացնում եւ վիրուսին կամ բակտերիան դու որպես ուտելիք ես տալի էդի ընդունելով։ Լավ, եւս մեկ հեռախոսազանգ ունենք, հարգելի հայրենակից, դուք եթերում եք, բարև ձեզ։ Այո։ Համեցեք ձեր հարցը։ Ինչպես ուղեմ, խոսում եք։ Դուք մեզ լսեք հեռախոսով եւ հարցը ուղղեք։ Դուք մեզ լսեք հեռախոսով։ Հա, հիմա հնչեցրեք ձեր հարցը։ Հենց հիմա կարող եմ ուղղել հարցը։ Այո։ Այո։ Նախաբեջ շնորհակալ եմ, որ նման հաղորդում ունեք։ Ես կուզեի հարցս հետևյալն է։ Քանի որ շեշտեցիք supplement վիտամինների մասին, որոնք որ վիտամին D, A եւ C եւ Zinc։ Հիմա վիտամին D-ն ունենք մենք vitamin D3, which is drop. And as vitamin D-ն եթե դրապով է, ինչպես կարելի է օգտագործել։ Եվ միաժամանակ ուզում եմ շեշտել մնացած վիտամինները, որ շեշտեցիք պանջարեղեններ, սպինիչ, պապայա եւ այլն, կարմիր բրբեր, իսկ զինգը որ նշեցիք,
նաթերը, նուշ, հնդկական եւ այլն։ Այս սրանք ուտելու համար մինակ սրանքով են սրանց ուտեստերով են սահմանափակվում եւ մի հարց էլ ունեմ ջուրի մասին ուզում եմ հարցնել պետք է այս եղանակին ջուրը կոլ խմել մեջը լիմոն կաթեցնել ես ուրիշներից եմ իմացել դուք որպես այսօրվա հաղորդումը որ վարում եք կապված այս կորոնավիրուսի հետ արդյոք ճիշտ է պետք է ջուրը տաքացնել, մեջը դնել լիմոնե կաթիլներ եւ նոր ըմբել ջուրը, որքանով դա օգտակար է նման վիրուսի համար։ Շնորհակալություն հարգելի հայրենակի ձեզ առողջություն ենք մաղթում, պատասխանը հիմա հեռուստացույցով կլսեն, Արմինե համեցեք։ Okay, առաջին հերթին վիտամին D3 հարցում liquid form-ը էլի նույն ձևի կարող եք ընդունել, կարող եք կաթեցնել նուշի վրա, maintenance dosage-ը որ կարևոր է daily, եթե նայած էլի կապված է ինչքան քանակի չափ է ելը այրան մեջ, 5000-ից մինչև 10000 յունիտ օրեկան։ Եթե էլի չափավոր լինի վիտամին D-ն ձեր անունի մեջ, 5000 յունիտ որպես maintenance dosage։ Liquid form-ը կարող եք կաթեցնել ամեն առավոտ նուշի վրա եւ ուտել։ Կապված եթե ասենք մյուս միներալների եւ վիտամինների հետ շատ տարբեր վիտամիններ կան եւ միներալներ կա որ մեզի հատկավոր է էդի ասենք ես հիմա ամենակարևորներն եմ դեստարել չեմ կարող բոլորը ասել քանի որ ասենք էլի ես պիտի հիվանդի կարգին նայել ասենք իրանց history medical history եւ այրյան քանակը ջրի համար ես խորհուրդ եմ տալի բոլորին հիվանդներին խմել room temperature ասենք եւ լիմոնը քամելը շատ լավ ամեն առավոտ դատարկ սամոքսին քամել բայց էլի կապված է եթե ասենք acid reflux ունեք հիվանդը կարող է դա շատացնի կարող եք փորձեք տեսնեք ոնց է ձեր մարմինը սկզբից ընդունում եւ շարունակել լիմոնը շատ ուժեղ էլի վիտամին C ունի իր մեջ քանի որ սիտրուսը դա էլի ասում եմ կապված է հիվանդը ոնց է ընդունում իր մարմինը Շնորհակալություն, բայց եւս մեկ հարց կար ցինկը որպես վիտամին, ուրիշ որ մթերքներից կարելի է ստանալ եւ ես որքանով տեղյակ եմ, կարմիր միսն է դա պարունակում։ Կա դա ճիշտ է թե ոչ եւ ուրիշ որտեղից կարելի է որ մթերքներից ստանալ վիտամինի, որպես վիտամին ցինկը ստանալ։ Վիտամին C-ն որ մթերքները ամենաշատը orange juice, բայց պիտի քամած լինի, քանի C-ի չէ, սինկի Ցինկի մասին, Զինկը եթե ասենք շատ չի լինում, ավելի շատ nuts, like նուշ, cashews մեջ է շատ լինում, եթե չեք կարող գտնել դրան կամ ձեր դուրը չի գալի, կարող եք liquid form էլի օրդեր անեք։ Էլի չեմ ուզում դոսեջ ասեմ, էդի չեմ կարող ասել եթերով, պիտի տեսնեմ հիվանդին եւ իր քնդիշնեն եւ այդ խորհուրդը տալ։ Շնորհակալություն, ես ուզում եմ ձեզ հնարավորություն տալ նաև ավելացումներ անելու, եթե ինչ-որ բան բաց ենք թողել, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան, կարող եք հիմա ավելացնել։ Շատ լավ, էլի ասում եմ սիրելիներս, ես ուզում եմ որ դուք հավատաք, եթե դուք ձեր մարմինը լավ խնամեք, սնուցեք վիտամիններով, հարուստ ուտելիքներով, ոչ մի ասենք իմ կարծիքով, էլի ոչ մի հիվանդություն չի կարող առանց ձեր թույլտվությամբ ներս տապանցել։ Շնորհակալություն Արմինե, եթե մարդիկ հիմա տեսան նաև ձեր հեռախոսահամարը, ձեզ հետ կապվելու տարբերակը, եթե ցանկություն ունենան այցելելու բժշկին, այս օրերին դա հնարավոր է թե ոչ, ինչ պետք է անեն։ Այո, ինչի՞ չէ, շատ սիրով ընդունում ենք մենք բոլորին, կարող եք զանգահարել ներքևի համարին, ձեր տվյալները ճիշտ ասեցի, information-ը եւ ամեն ինչը կվեկալենք insurance-ը եւ շատ մեծ սիրով կարող եմ ձեզ օգնել եւ ընդունել։
Շնորհակալություն ձեզ այս զրույցի համար, Արմինե, կարծում եմ մեր հեռուստադիտողները իսկապես կարիք ունեն պարբերաբար զրուցելու, լսելու խորհուրդներ, բայց վերջում որպես ամփոփում ես ուզում եմ հոգեբանական առանցքին եւս անդրադառնանք շատ կարճ ու այսպիսով ամփոփենք։ Այս օրերին սթրեսները, դեպրեսիան մի քիչ ավելի խորանում է ու մի քիչ ավելի բարդ է մարդկանց տանը մնալով հանդերձ, կայուն հոգեվիճակում լինել։ Ինչ խորհուրդ կտաք, ինչպես ցրեն այդ մտքերը եւ ինչպես կարողանան հաղթահարել մեկուսացումը։ Մեծ սիրով երկով, բարով, որ արդեն մենք մեր հայկական culture դա անում է, ընտանիքը ասում են այս պատճառով մենք հասկացանք իսկապես Ամերիկայում ընտանիքը ինչ բան է, չէ, երեխան, թե ամուսինը, թե կինը եւ գնահատել մենք իրար, ասենք, քանի որ դժվար է տանկին լինելը, դժվար է աշխատանք գնալը, երեխան տունը մնալը, պատրաստելը, ասենք, ես երկու եմ համարում եւ բարով ամենալավ բժշկությունը կյանքում։ Շնորհակալություն ձեզ հանդիպման համար եւ այն ժամանակի, որ մեզ տրամադրեցիք ու նաեւ օգտակար խորհուրդներ էին, վստահ եմ հեռուստադիտողները դա կարող են օգտագործել։ Ձեզ հրաժեշտ ենք տալիս, առողջություն եւ համբերություն ձեզ։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։ Իսկ մենք հարգելի հայրենակիցներ այս պահի համար այսքանով ավարտում ենք։ Հիմա կարճ դադար կլինի մեր եթերում գովազդային ընդմիջումից հետո մեզ է միանալու Էլենա Սատրյանը։ Նրա հետ քննարկելու ենք ֆինանսական աջակցության ծրագրերը եւ վերջնական փորձելու ենք մանրամասներ ներկայացնել ձեզ տարբեր ծրագրերին դիմելու եւ առաջացած խնդիրները շրջանցելու հաղթահարելու համար։ Մնացեք մեզ հետ գովազդից հետո կրկին զանգելու հնարավորություն եք ունենալու, այնպես որ 844 404 008 հեռախոսահամարը գործում է հենց հիմա նաև ու ձեզ համար, մնացեք, վերադառնում ենք րոպեներ անց։ When it comes to your most important real estate investments, trust the professionals. They're exceeding expectations every day. Wow! Are you looking for the perfect home to suit your lifestyle? Want to sell your home for the best return? Nice! What about the kitchen? You can count on us to carefully guide you through the process. I like this house. Experience the difference. Հարգելի հայրենակիցներ, հաշվի առնելով կորոնավիրուսի հետ կապված վերջին զարգացումներն ու հատկապես դրանց վտանգավոր ազդեցությունը ցածր դիմադրողականություն ունեցող անձանց վրա, Salad Master ընկերությունը զերծ չմնալով պայքարի բոլոր միջոցներից միանում է այն հորդորին, որ առողջ ապրելու կարևորագույն գործոնը առողջ սնունդն է։ Այդ իսկ պատճառով ընկերությունը հայտարարում է աննախադեպ ակցիա, հնարավորություն ընձեռելու մարդկանց ել ավելի լայն շրջանակներին ձեռք բերելու կաթսաները, օգտվելու համար դրանց առողջությանն ու իմունային համակարգին նպաստող առանձնահատկություններից։ Նշենք նաև, որ այս շրջանում գործելու է առցանց պատվերի եւ առաքման ծառայությունը հատուկ ստուգված եւ ստերիլ եղանակով։ Eating Right մեր հորդորն է առողջությանն ուղղված ծախսերն անել ի նպաստ առողջության, այլ ոչ թե այն կորցնելու հետևանքով առաջացած խնդիրների։ Eating Right մենք ներկայացնում ենք առողջության եւ հարմարավետության երաշխիքները 818 749 73 17 Սիրելի հայրենագիտներ, Հայ օգնության միության արևմտյան շրջանը կորոնա ժահրի վերջին զարգացումներու լույսին դակ եւ վարագի դարաձումը սահմանափակելու իբրև միջոց կփապակի դեղեկացնել, թե առայժմ հոմի ընկերային ծառայության գրասենյակները, որ ջանցված է իբրև հայդուն, ժամանակավոր կշարունակե գործել, մատուցելով իր ծառայությունները քաղաքից կարիքավորներուն միայն հեռացայինի միջոցով։ Քաղաքի անդամները կրնան կապ հաստատել հետևյալ հեռախոսի թիվերուն. Glendale 818 241 7533 Hollywood 323 669 0471 North Hollywood 818 487 3985 Pasadena 626 797 6187 Գոչ կուղենք մեր հայրենագիցներուն, որ հետևին բժիշկներուն եւ մասնակետներուն ցուցմունքներուն։ Մնաք դունը ապահով եւ առողջ։ Ustedes cuentan. Ես հաշվառվում եմ, նրանք նույնպես։ I count. And we count too.
저도 이번 센서스에 참여했습니다. Կբիլն ակո։ I count. Քանի որ Գլենդելում բոլորը տեղ ունեն եւ հաշվի են առնվում, միասին մենք կարող ենք ապահովել լիարժեք, արդար եւ ճշգրիտ հաշիվ 2020-ին։ Այցելեք glendalecounts.com։ Ավելի քան 60 տարի Glendale Career College-ը առաջարկում է մատչելի կրթություն առողջապահության ոլորտում։ Glendale Career College-ի սաները մեծ փորձառություն են ստանում գործնական կրթական միջավայրում եւ թիմային աշխատանքի միջոցով կատարելագործվում են ժամանակակից ուսումնական լաբորատորիաներում։ Glendale Career College-ում կարող եք ձեռք բերել nursing, surgical technology, medical assisting եւ այլ բարձրակարգ մասնագիտություններ։ Glendale Career College-ը ձեր համայնքում գտնվող վստահելի եւ մատչելի ուսումնական հաստատությունն է։ Ուսումը մեկնարկելու համար զանգահարեք 800 639 3366 կամ այցելեք go2gcc.com։ Հարգելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր ուղիղ ընթացքը հորիզոնի եթերում եւ այս պահից արդեն խոսելու ենք ֆինանսական աջակցության ծրագրերի մասին։ Կան ժամկետներ, որոնց մասին պարտադիր պետք է իմանաք եւ մենք էլ այստեղ ենք, որպեսզի ձեզ օգնենք փաստաթղթային հարցում եւ իհարկե պատասխանենք ձեր հարցերին։ Ինձ հետ արդեն ուղիղ տեսակապով ուղիղի եթերում է Էլենա Սատրյանը, որին բոլորդ ուղղել էիք հարցեր ամբողջ անցած հանգստյան օրերի ընթացքում։ Հիմա մենք առանձնացրել ենք այդ հարցերը ու կհնչեն պատասխաններ, իսկ այդ ընթացքում եթե դուք ունեք հարցեր, ապա շարունակեք զանգահարել, հնարավորություն կտանք ձեզ եւս միանալու եւ ձեր հարցերը հնչեցնելու, հարգելի հայրենակիցներ։ Հիմա Էլեն, բարև ձեզ, շնորհակալություն, որ միացել եք մեզ։ Բարև։ Այսօր եւս եւ հուսամ այս իրավիճակը ավարտվելուց հետո քննարկման այլևս թեմա չի մնա, որպեսզի մենք խնդիրների մասին դադարենք խոսել։ Խնդիրները միշտ գոյություն ունեն եւ ակտիվ համայնքը միշտ կարեւոր է, հուսով եմ, որ այս հարցով կդադարենք, բայց միշտ կմնանք ակտիվ։ Գոնե այդպես, շնորհակալություն եւ մենք ամբողջ շաբաթվա ընթացքում առանձնացրել էինք հարցեր ու դրանց պատասխանները ունենք այս պահին։ Հիմա ամենասկզբից եւ ամենակարևորը այս օրերին հատկապես շատ հայրենակիցներ UI եւ PUA ֆինանսական ծրագրերի մասին մանրամասն տեղեկատվության կարիք ունեն, որովհետև W2 եւ 1099 հարցերը պայմանագրերը առաջացրել են երկու անհրաժեշտություն առանձին ծրագրերով դիմելու գործազրկության նպաստների։ Հիմա մանրամասներ այս երկու ծրագրերի մասին եւ խնդիրներին անդրադառնանք։ Իհարկե, խոսենք ծրագրերի տարբերության մասին եւ ինքնին ամեն մեկը ինչ է, հետո հաթաթ կանցնենք, որտեղ գիտեմ լիքը հարցեր է եկել սրանց շուրջ։ UI ծրագիրը եւ շեշտեմ, որ UI ծրագիրը եւ PUA ծրագրի application-ը նույն ծրագիրն է, նույն application-ն է։ Սովորական unemployment-ի ժամանակ պետք է լինես միայն W2 եւ օրենքները այդ հարցով չի փոխվում։ PUA ծրագիրը ստեղծվել էր հատուկ այս COVID-19-ի պատճառով առիթ տալու business owner-ներին, 1099-ին, self-employed եւ gig workers են ասում աշխատողներին, որ իրենք կարողանան unemployment ստանան։ Շեշտեմ, որ այս ծրագիրը այն մարդկանց համար չէ միայն, որ ամբողջովին կորցրել են իրենց աշխատանքը, այլ եթե որևէ մի կրճատում են ունեցել։ So եթե օրինակ 1099 են ստանում եւ ստացել են contract-ներ ունեն եւ այդ contract-ի մի քանի հատը կորցրել են, բայց մի քանի հատը մնացել է կամ ժամի կրճատում է եղել, ապա կարող են դիմել այս PUA ծրագրին։ Կարող են գնալ edd.ca.gov application-ը գտնվում է Pandemic Unemployment Assistance Program է կոչվում, այնտեղ որ սխվում են, հետո մյուս էջի վրա անպայման շեշտեմ, որտեղ շատ է հարցեր գալի սրա համար, պետք է իշն ամենամիշև ներքևը այդ էջի, որպեսզի register անեն կամ login անեն, եթե առաջ unemployment ստացել են։ Նորից շեշտեմ, գիտեմ մի քանի օր առաջ սրա մասին խոսեցինք, բայց եթե 1099 են եւ փորձում են դիմեն այս PUA ծրագրին եւ այդ application լրացրել են ապրիլ 28-ից առաջ, ապա նորից պետք է լրացնեն այդ application-ը։ So ինքնիրան միանգամից չեն տալու այն մարդկանց, որոնք առաջը պլանին արեն, նորից պետք է application-ը լրացնեն։ Շեշտեմ, որ սա ոչ թե միայն
Ամերիկայի քաղաքացիների համար է, այլ այն մարդիկ, որոնք իրավունք ունեին աշխատելու Ամերիկայում եւ COVID-19-ի պատճառով որևէ մի կրճատում կամ կորուստ են ունեցել, կարող են դիմել այս PUA ծրագրին։ Նաև շեշտեմ, որ անպայման այն օրը դնեն, որից այդ կրճատումը կամ կորուստը սկսել է։ Սովորական unemployment-ի application-ի ժամանակ apply ես անում այն օրը, սկսում է այն օրը, երբ որ apply ես անում։ POA ծրագիրը հետ է գնում մինչև փետրվարի 2-ը։ So, եթե ասենք մարտի 5-ին է եղել առաջի օրը, որ այդ կրճատումը եղել է կամ հենց փետրվարի 2 կամ 3-ը, վստահ եղեք, որ այդ ճիշտ օրը նշեք, որտեղ retroactively այդ գումարները մուծելու են։ Իհարկե սրա մասին խոսեցել ենք, բայց մարտի 28-ից մինչև հուլիս 25-ը բացի այդ minimum 167 plus ինչ որ քո եկամուտն է լինելու, այն մարդիկ, որ այս PUA ծրագիրը կամ UI ծրագրով գումար են ստանում, նաև ստանալու են շաբաթական $600։ So կոչ կանեի մարդկանց, որ apply անեն, անպայման apply անելու ժամանակ պետք է լինելու 2019 թվականի income-ի information-ը ուզելու, բայց որևէ մի document այդ պահին պետք չէ լրացնել եւ upload անել, եթե EDD-ին որևէ մի տվյալի կամ information-ը պետք կամ document-ը պետք, իրենք կապնվեն ձեզ հետ։ Շատ լավ, նաև կարևոր է նշել, որ սա ըստ էության ժամկետներ չունի եւ մարդիկ առաջիկա օրերին կարող են, եթե չեն հասցրել, ապա դիմել, իսկ եթե դիմել են ու ունեն խնդիրներ, ձգձգումներ, սա ինչով է պայմանավորված են։ Միգուցե հարցը մի քիչ տեխնիկական լինի, բայց այնուամենայնիվ շատ կան նամակներ, որ մեր հայրենակիցները դիմել են արդեն PUA ծրագրին, բայց նրանց տվյալները դեռ զրոյական են։ Ինչով է սա պայմանավորված, կա ինֆորմացիա թե ոչ։ Իրենց պատասխանը պետք է գա 4-ից 7 օր։ Եթե առաջ unemployment որևէ չեն ստացել, 4-ից 7 օր է տևում։ Եթե 4-ից 7 օր անցնի, նորից շեշտեմ, եթե ապրիլի 28-ից առաջ են apply արել, նորից պետք է apply անեն, այդ 0 նամակը որ ստացել են, ոչինչ չի նշանակում, իրենք միանգամից application-ը չեն անելու, բայց եթե ապրիլի 28-ից հետո են application-ը հանձնել, 4-ից 7 օր պետք է տևի, որ այս գոնե minimum այդ 167-ը plus այդ 600-ները ստանան, դրանից հետո նոր այդ տարբերությունը այդ 167-ի եւ ամեն անձի անձնական կորուստը կցուցաբերի եւ կտան առանձին phase 3 մեջ։ Լավ, մեր հայրենակիցներից մեկը մեզ գրել էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում սկսել է աշխատել 2019 թվականից եւ աշխատում է W2-ով։ Նրա ժամերը կրճատվել են աշխատանքային ժամերը հիմա ու հարցնում է կարող է արդյոք unemployment benefit-ներին դիմել եւ երկրորդ հարցը կստանա $1200 թե ոչ։ Առաջի հարցին այո կարող է դիմել, եթե որևէ մեկը աշխատանքի իրավունք է ունեցել եւ աշխատել է Ամերիկայում, COVID-ի պատճառով այդ կրճատում է ունեցել, կարող է դիմել այս PUA ծրագրին։ Երկրորդ մասը 1200-ի համար, եթե նա non-resident alien է կոչվում, որը նշանակում է, որ green card-ն չունի, ապա չի ստանալու այդ $1200։ Ես գիտեմ նաև մեր ուրիշ հայրենակիցներից, ովքեր ունեն միայն աշխատանքային իրավունք, բայց ստացել են այդ $1200, սա ինչով է պայմանավորված այդ դեպքում։ Իրենք հետաքրքիր է, որտեղ երկու տարբեր պատասխան է ստանում այս հարցով, առաջինը ասում են, եթե 2018-ի կամ 19-ի tax-երը հանձնել ես, ապա կստանաս, հետո նույն էջի վրա ասում են, որ եթե non-resident alien ես, պետք է չստանաս այս $1200։ So փոխանցում եմ ձեզ ինչ որ ինձ է տրված։ Շնորհակալություն, իսկ ովքեր չեն կարող առհասարակ ստանալ այս $1200 եւ վերջնաժամկետը երբ է, եթե հանկարծ խնդիր։ Գիտեք, այս երեկո կամ այս գիշեր ամենակարևորն է այն մարդկանց համար, որոնք ունեն ստանում են SSI կամ Ամերիկայի veteran են եւ ունեն երեխաներ,
մինչև վաղ առավոտ or technically մինչև ժամը 12-ը գիշերը պետք է հանձնեն իրենց տվյալները irs.gov-ում նշելով որ երեխա ունեն որպեսզի ստանան այդ $500 ամեն երեխայի համար շատ մարդիկ գրել են որ SSI-ի մարդիկ երբ են ստանալու այդ 1200-ը այս մայիս 5-ի deadline-ը դրել են որտեղ այս գալիք շաբաթ պետք է process անեն SSI եւ veteran-ների stimulus check-երը եւ որպեսզի կարողանան ճիշտ տան որտեղ իրենք մենակ ունեն տվյալը այդ անձնավորության մասին այլ ոչ թե իր երեխաների so եթե որևէ մեկը երեխա ունի անպայման թող գնա irs.gov եւ այդ non-filers-ի մեջ իր տվյալները դնի պետք է դնեն բոլոր ընտանիքի անդամները եւ bank-ի account information-ը կամ mailing address-ը նայած ոնց են իրենք այդ գումարը ստանում Այսինքն նրանք ովքեր մինչև հիմա դեռ չեն ստացել $1200 պետք է գնան եւ այնտեղ գրանցեն իրենց տվյալները ճիշտ է Ոչ, եթե SSI benefit են ստանում եւ կամ veteran եւ veteran benefits են ստանում այդ երկուսի deadline-ն է որ այսօր գիշեր ժամը 12-ն է եւ ունեն երեխաներ so եթե երեխա չունեն բայց SSI-ն ստանում ոչինչ պետք չի անի մեսա միայն երեխա կամ dependent ունենալու պատճառով է որ պետք է հանձնեն այդ թղթերը Մեր հեռուստադիտողներից մեկը գրել էր, որ ինքը եւ ամուսինը $1200 չեկերը ստացել են, բայց 16 տարեկան տղայի համար $500 չեկը չեն ստացել։ Ինչով է սա պայմանավորված։ Ինչ պետք է անեն։ Կարծում եմ պետք է IRS պետք է contact անեն, որտեղ 16 տարեկանի պարագային պետք է ստացած լինեն։ Շեշտեմ, որ նրանք, որոնք 12000-ից քիչ գումար են սարքել եւ դրա պատճառով որևէ մի tax չեն հանձնել, անպայման պետք է լրացնեն այդ non-filers irs.gov-ին եւ տվյալները տան, որպեսզի գումարը ստանան, բայց նորից այդ deadline-ը այս գիշերվա իրենց համար չէ, բայց կոչ կանեի, որ ինչքան շուտ այնքան լավ, որ հետո նորից խնդրեմ չլինի երեխաների համար։ Այս ով որ այդ 1200-ն էլ ստացել է, բայց երեխայի համար չի ստացել, կարող է այդ application-ը լրացնել։ Շատ լավ, Էլեն, հիմա մենք պատասխանենք մի քանի հեռախոսազանգի, վերջում զրույցը միասին ամփոփելու հնարավորություն կունենանք, եթե ինչ-որ բան բաց թողնենք, կարող եք նշում անել։ Երկու ծրագիր կա, որի մասին կուզեմ խոսեմ, որտեղ այսօր վերջի օրն է, եւ կարծում եմ համայնքին կօգնի, բայց Համեցեք, մենք լսում ենք ձեզ, եթե դա կարևոր է, միևնույն է զանգերը սպասում են, մեր հայրենակիցները արդեն միացել են։ Ասեմ, Էլեն, բավականին շատ զանգեր ունենք կրկին։ Okay, սա restaurant owner-ների համար է, ապրիլ 24-ին Governor Newsom-ը նոր ծրագիր ստեղծեց, որը կոչվում է Great Plains Delivered Program, մեծահասակները իհարկե նահանգի կողմից եւ քաղաքների կողմից ստանում են սնունդ այն ռեստորանտները որ ուզում են մասնակցեն այս ծրագրին կարող են դիմել covid19.ca.gov այսօր վերջի օրն է որ կարող են այդ ծրագրին դիմել որպես ռեստորան կարող են իրենք պատրաստել այդ ուտելիքը եւ մուծումը գալիս է FEMA-ից, state-ից եւ այդ local agency-ին Շնորհակալություն, եւս մեկ հարց կա մեր հայրենակիցների կողմից, կարող են արդյոք միաժամանակ դիմել W2 եւ 1099 երկու ծրագրերի So ինքը դրան այդ պատճառով նույն application-ն է, եթե դու qualify-ես անում regular W2-ի համար, ապա միանգամից այդ W2-ն ես ստանում, բայց 1099-ի կորուստը մեջը հաշվում է։ So այս նոր application-ը որ կա, որ նոր հարցերը ավելացրել են, կարող ես դիմել, իրենք կորոշեն քեզի մուծումը ինչպես են տալիս, հաշիվ առնելով համ քո W2-ն, համ 1099-ը։ Շնորհակալություն, մենք հիմա կարող ենք արդեն զանգ ընդունել։ Այո, Մեր հեռուստադիտողների նախքան զանգեր ընդունելը ես ուզում եմ խնդրել եւ զգուշացնել բոլոր նրանց, ովքեր սպասում են հեռախոսով, հիմա թող հեռուստացույցից ձայնը իջեցնեն եւ մեկ կամ գոնե հեռու գնան հեռուստացույցից, մեզ լսեն միայն հեռախոսով, որ เป զի շատ արագ կարողանանք պատասխանել զանգերին։
Հարգելի հայրենակից, բարև ձեզ, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Բարև ձեզ։ Ես մի հատ հարց ունեմ Լսում եմ։ Էլենին։ Ուրեմն ես SSI եմ ստանում։ Ալո։ Լսում ենք ձեզ։ Ես SSI եմ ստանում, ապրում եմ միայնակ։ Հիմա ինձ 1200-ը չի եկել։ Չգիտեմ, application դիլերասնի, թե անպայման պետքա թե պետքա ուղղակի իրանք ուղարկեն, եթե կգա պոչտայով, թե ոնց ես չգիտեմ։ Հարցը պարզ է, Էլենին լսենք, հիմա դուք մեզ լսեք հեռուստացույցով, Էլեն։ Եթե երեխա չունեն, ոչինչ պետք չի անեն, մենակ ինքը ասած մենակ է ապրում, so ոչինչ պետք չի արվի, միանգամից երկու մարը կգա կամ չեկով կամ դիպազիտ կլինի, նայած ինքը ոնց է ստանում իր SSI-ը։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակից, բարև ձեզ, դուք եթերում եք, մեզ լսեք հեռախոսով, ձեր հարցը համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ մեզ լսեք հեռախոսով, ձեր զանգը արձագանքում է, եթե դուք մոտ եք լինում հեռուստացույցին։ Մեզ լսեք հեռախոսով։ Ես Էլենին հարց ունեմ։ Համեցեք։ Ուրեմն ես provider եմ աշխատում եւ ամեն ամիս ինձանից թաքսեր են պահում, բայց 18-ին ֆայլ չեմ արել, քանի որ ապրում եմ recipient-ի հետ։ Ուզում եմ իմանամ ինձ կհասնի այդ 1200-ը։ Ես նաեւ այդ get payment-ը լրացրել եմ, այնտեղ գրված է payment status not available։ Ինձ կհասնի 1200-ը։ Եթե 2018-ի կամ 19-ի հարկերը չեք վճարել, անպայման պետք է գնաք այդ non-filers application-ը լրացնել, որպեսզի կարողանաք ձեր $1200 ստանալ։ Այդ message-ը որ շատ confusion է սարքում, որտեղ ինքը accurate չի։ Կարող է լինի, որ հələ process չեն արել, կարող է լինի, որ ձեր information-ը չունեն կամ you're not eligible։ Չեմ հասկանում ինչու IRS-ը չի սարքում այդ խնդրը, որտեղ շատ մարդկանց confuse է անում, որ ինչ նշանակում information-ը չկա, ճիշտ error message չի տալիս, բայց հատուկ իր հարցին անպայման պետք է non-filers-ի այդ application-ը լրացնի, որպեսզի ստանա, քանի որ հարց չի վճարել։ Էլեն, մեզ շատ հետաքրքիր հարց են գրել Facebook-ով, դրան անդրադառնանք, հետո կշարունակենք զանգերին պատասխանել։ Բարև ձեզ, ես ինչից է հարցը հետևյալն է, ինչից կարող է լինել, որ ես եւ իմ գործընկերները EDD ենք ստանում, բայց տարբեր գումարներ, բայց մենք աշխատում ենք նույն տեղը, նույն ժամերը եւ նույն վարձավճարն ենք ստանում։ Շատ հետաքրքիր հարց է, որտեղ պետք է լինի նույնը։ I would recommend նրանք, որոնք ավելի քիչ են ստանում, կապնվեն IRS-ի հետ եւ այդ բացատրությունը ուզեն, որտեղ պետք է նույնը լինի։ Կարող է application-ի մեջ տարբեր են լրացրել, տարբեր information-ը դրվել, բայց պետք է լինի, գումարը պետք է լինի նույնը։ Շատ լավ, մենք լսենք մեր հաջորդ հայրենակցին, բարև ձեզ, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Հալո, բարև ձեզ, ես մեկ հարց ունեմ, իմ ծնողները քյափի են ստանում։ Լսում եք։ Այո։ Ալո։ Մենք ձեզ լսում ենք, ձեր հարցը հնչեցրեք։ Okay, իմ ծնողները քյափի են ստանում, բայց այսօր իրենք $1200 չեն ստացել, ուղղակի ես չեմ իմանում ինչու, որովհետև կողքից ինձ ասել են, որ պետք է ինչ-որ application լրացնել քյափի համար։ Էլեն։ Հարցը ինչ է։ $1200 չեն ստացել քյափի CAPI ստացողները։ Չեն ստացել, թե ստացել են։ Չեն ստացել եւ ուզում են հասկանալ, թե ինչպես կարող են ստանալ։ So իրենք whatever մի ծրագիր, որ benefit-ի մեջ են, իրենք պետք չի ոչ մի բան լրացնեն, ապա միանգամից կլինի։ Եվ շեշտեմ, որ կան 28 միլիոն ինչ-որ application։ Չէ, ոչինչ լրացնելու կարիք չունեք։ Շարունակեք մեզ լսել հեռուստացույցով։ Էլեն։ Այո։
Լսվում է։ Եվս մեկ անգամ կրկնենք պատասխանը, հա, որպեսզի հեռուստադիտողը մեզ լսի։ Լրացնել, եթե իրանք ծրագրի մեջ են, ապա միանգամից կստանան։ Միակ մարդիկ, որ պետք է նորից շեշտեմ լրացնեն, նրանք են, որոնք tax-եր չեն հանձնել, որտեղ 12000-ից քիչ փող են արել, եւ իհարկե նրանք, որոնք SSI են ստանում եւ ունեն երեխաներ, այդ երեխաների այդ $500 համար պետք է լրացնեն այդ man-filers-ը։ Մնացած բոլորը, եթե հարկերը վճարել են, ապա այդ հարկերի վրա պետք է ստանան իրենց գումարը։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակից, դուք եթերում եք, հնչեցրեք ձեր հարցը, մենք ձեզ լսում ենք, բայց դուք մեզ լսեք հեռախոսով։ Այո, ես մի հարց ունեմ։ COVID-19-ի համար դիմել ենք unemployment-ի, բայց այնպես ստացեց, որ կամաց բիզնեսը բացվում է, ասացեք տեսնեմ, եթե part-time աշխատեք, իդին կմնա եւ $600 կստանանք, թե ոչ, ու մեկ էլ ուզում եմ իմանալ $600 taxable է, թե ոչ։ Շնորհակալություն, սա կարևոր հարցեր են։ Եթե կան հարցեր մեր հյուրի հեռուստադիտողին, խնդրեմ, եթե չէ, անջատենք զանգը։ Լավ, կարևոր հարց է, որովհետև առանձին այնտեղ հատված կա։ Ճիշտ է հիմա նշել, որ գումարը փոխանցվի միանգամից հարկված, թե ոչ։ So tax չեն մուծելու, այս unemployment-ի վրա tax չես մուծում, որտեղ ինքը benefit է, որ գալիս է government-ից, that's number 1։ Երկրորդը 167-ի համար, քանի որ այս POA ծրագիրը ապրիլ 28-ին է բացվել, ապա միջև եթե իրենք փետրվար 2-ից մինչև օրինակ այս շաբաթ կորուստը ունեցել են, retroactively պետք է ստանան այդ գումարը։ Եթե կամաց բիզնեսը բացվում է, այն օրվանից, որ իրենք վերադարձել են աշխատանքի, ահից է, որ այդ գումարը կանգնում են։ Շնորհակալություն, շարունակենք լսել մեր հեռուստադիտողներին, հարգելի հայրենակից, դուք եթերում եք, բարև ձեզ, ձեր հարցը։ Hello, բարև ձեզ, ես մեկ հարց ունեմ, կարելի է։ Իհարկե։ Ուրեմն ես եւ ամուսինս աշխատում ենք չեկով, 19 թվականի համար մեր tax-երը ֆայլ արված է, բայց դրա հետ մեկտեղ ես ունեմ 23 տարեկան տղա, որը որ մեր խնամքի տակ էր դրված, բայց տարվա կեսից ինքը աշխատում էր չեկով։ Ես 19 թվականի համար իրեն արդեն tax ֆայլ արված է։ Արդյոք այդ $1200 մենք կստանանք, թե ոչ։ Հարցը չեմ հասկանում։ Եվս մեկ անգամ կարող եք հարցը ձևակերպել։ Ես եւ ամուսինս աշխատում ենք, մեր 19 թվականի tax-ը ֆայլ արված է, որի հետ մեկտեղ մեր տղան 23 տարեկան։ Մեր խնամքի տակ է dependence, բայց տարվա կեսից հունիս ամսվանից, սեպտեմբեր ամսվանից ինքը արդեն չեկով աշխատում էր եւ իրեն համար 19 թվականի համար իրեն tax file արված ուղարկված է, բայց մենք դեռ ոչ մեկս չենք ստացել $1200-ները։ Կուզեի իմանալ, արդյոք մենք կստանանք, թե ոչ։ Okay, over հարկերը թե ոչ։ Over հարկը հանձնելա կստանա իր $1200։ Տղայի համար մի քիչ ճիշտ չեմ հասկանում, բայց եթե դուք 2019 թվականին իրեն դրել եք որպես dependent ձեր tax-երի մեջ, նա առանձին այդ $1200 չի ստանա։ Եթե չեք դրել 2019 թվականին եւ ինքը առանձին իր tax-երը ֆայլ է արել, ապա ինքը կստանա առանձին իր $1200։ Շնորհակալություն։ Դա էր հարցը։ Հարցը դա էր, բայց ըստ էության Էլեն, այստեղ շատ կարևոր խնդիր է առաջանում կրկին ընտանիքի այս մասով տարբեր հարցեր մենք կրկին ունենք, որ ընտանիքի որոշ անդամներ ստացել են, որոշ անդամներ չեն ստացել։ Կարևորը ինչ ուղղորդում տալ մեր հայրենակիցներին, դիմեն արդյոք նրանց, ովքեր այն հաշվապահներին օրինակ, ովքեր իրենց հարկային հարցերին են օգնել կամ փաստաթղթաբանությանը։ Որտեղ
Որովհետև այս process-ը դեռ գնում է եւ գիտենք, որ միլիոնավոր մարդիկ դեռ պետք է ստանան իրենց չեկերը, ես կոչ կանեի, որ սպասեն, որտեղ չի նշանակում, որ մեկը ստացել է եւ մյուսը չի ստացել։ Գիտեմ մարդիկ, որ օրինակ նույն ընտանիքի մեջ են, մեկը ստացել է, մյուսը չի ստացել, դա չի նշանակում, որ այն մարդը չի ստանում, ապա կարող է սովորական process չի եղել դեռ։ Շնորհակալություն, եւս մեկ զանգ հարգելի հայրենակից դուք եթերում եք, բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Լենին հարց ունեի։ Համեցեք։ Cousin's General է ստանում 3-4 ամիս է արդեն, բայց թեքսերը չի վճարել 17, 18, 19 թվերին։ Ինքը կարող է օգտվել $1200-ից։ General-ը որի հետ եք, եւս մեկ անգամ կասեք, ինչ է։ Պետական օգնություն General։ Լավ։ Welfare-ի մասին է հավանաբար խոսքը Հելեն։ Welfare-ի ուրիշ մի տեսակ General։ Կներեք ծրագրի մասին չեմ իմանում։ Բայց եթե հարկեր չի արել, այդ դեպքում ունի պետական օգնություն, շնորհակալություն։ Հարկեր չի արել։ Շատ լավ, մեզ շարունակեք լսել հեռուստացույցով, Էլենին հիմա լսենք, Էլեն, եկեք ընդհանրացնենք welfare-ի նման որևէ ծրագիր ստացող, welfare ստացողները կստանան 1200 թե ոչ։ Թող նայեմ, ուրիշ հարց վերցնենք։ Լավ։ Հարգելի հայրենակից, դուք եթերում եք, բարև ձեզ։ Բարև ձեզ, ես երկու հարց ունեմ, կարելի է։ Իհարկե։ Ուրեմն առաջի հարցը, ամուսինս Uber-ի վարորդ է, ու այս COVID-ի պատճառով հենց այդ ընթացքից սկսած չի կքշել, մենք PUA-ին դիմել ենք, ու այսօր նամակ ենք ստացել, որ ինքը not eligible for benefits ու չեմ հասկանում ոնց կլինի ինչ որ պատճառը չեմ հասկանում ու 0-0 է եկել որ մարտի 4-ից մինչև մարտի 11 ընթաց այդ շաբաթի համար ինքը ոչ մի հատ benefit չի ստանալու սպասեք եւ այլն չենք հասկանում կուզենայի այդ մասը բացատրեք եւ երկրորդ հարցը ես student worker եմ եղել GCC college-ում ու ազատվել եմ աշխատանքից փետրվարի 18-ին Ես սովորական EDD-ին դիմել էի ու նորից ստացա, որ ես eligible չեմ ու ինձ benefit չի հասնում ու հիմա մտածում եմ գուցե ես PUA-ին դիմեմ, չնայած ես tax-ը ֆայլ արել եմ W2-ով, սովորական ֆայլեր արել եմ ու ես 1200-ը ստացել եմ, դրա խնդիրը չի։ Ուղղակի հիմա ես հենց հիմա unemployed եմ։ Իրավունք ունեմ դիմելու PUA-ին, թե սպասեմ այդ նախկինում մի քանի օր առաջ, որ EDD-ին դիմեցի UI-ին։ Ինչ քայլեր է պետք անել։ Շնորհակալություն։ Մի անջատեք, հարցեր ունենք։ Երբ են apply արել։ Երբ եք դիմել, եկեք ըստ հերթականության։ Նախ, ձեզ համար, երբ եք դիմել, կոնկրետ ամսաթիվը հիշում եք։ Երբ որ դուք սկսեցիք այդ հաղորդումները ռեկլամ անել, որ կարելի է դիմել, ասենք թե մի 2-3 օրից կոնկրետ այս պահին չեմ կարող հիշել լարված եմ մի քիչ, բայց մոտավորապես այդ ժամանակ, ասենք թե PUA-ի մասին է խոսքը, թե իմ համար։ Ձեզ համար, երբ որ դուք կորցրեցիք ձեր աշխատանքը, դրանից հետո երբ դիմեցիք EDD-ի։ Այս COVID-ը, որ սկսվեց այդ ժամանակ։ Ես փետրվարի 18-ից եմ ազատվել աշխատանքից։ Բայց մարտի մեջ գոնե դիմել եք։ Թե ապրիլին եք դիմել։ Դիմել եմ ապրիլի 25-25-ին այդ ժամանակը։ Okay, իսկ ամուսինը։ Ամուսնու համար երբ եք դիմել, 1099 տարբերակ։ Ամուսնու համար տվեցի 29-ին, ապրիլի 29-ին։ Եվ երկուսին էլ նույն 0-ն է ցույց տալիս, թե ուղղակի պատասխան է եկել, որ դուք մերժված եք։ Ինչ է եկել պատասխանը։ Պատասխանը եկել է, որ ես ես հիմա կարող եմ կարդալ, ինձ հիմա ինձ թուղթը ինձ մոտ է, No benefits are available for your claim at this time. If your requested compensation are missing for military, federal out-of-state wages to be included. Եկեք Էլենին էլ հնարավորություն տանք, Էլենի հարց ունի, էլի, եկեք Էլենին էլ հնարավորություն տանք հասկանալ։ Եկեք ես շոուից հետո եթե Facebook ունեք ու ներողություն մի բան էլ ասեմ, ասում եմ if you have received all your benefits, բայց ես ընդհանրապես երբեք ոչ դիմել եմ, ոչ էլ benefit եմ ստացել։ Ձեր հարցը պարզ է, բայց քանի որ սա երկար տեխնիկական քննարկման հարց է, խնդրում եմ, դուք կարող եք մեզ այդ ամենը գրել կամ ուղղակի ասել, ձեր անուն ազգանունը կասեք։
Այո, Հասմիկ Ալեքսանյան։ Խնդրում եմ, մեզ կարող եք գրել Facebook-ով, մենք ուղղորդենք կամ անմիջապես գրեք Էլենին կամ Horizon Armenian TV էջին ուղակի նամակ գրեք եւ մենք կուզենայի Էլենին գրել կամ մենք կկապենք ձեզ իրար, անկախ նրանից մեզ կգրեք թե Էլենին, կկապենք ձեզ իրար։ Հիմա իմ համարը թողեմ ձեզ։ Հիմա չեք կարող, ամբողջ հայությունը հիմա մեզ նայում է մի քանի հազար հեռուստադիտող, պետք չի ձեր համարը թողնել, կարող եք գրել ուղակի։ Facebook-ով թող գրի կգնայեմ։ Հենց գրեք Facebook-ով, մենք անմիջապես Որտեղ գրեմ։ Horizon Armenian TV փնտրեք Facebook-ում եւ գրեք մեզ։ Okay, եղավ, մերսի։ Շնորհակալություն։ Մենք անպայման կկապենք մեր բոլոր հայրենակիցներին Էլենի հետ ու բոլոր փորձագետների հետ, ովքեր իրավասու են այս օրերին, ինչ որ բան ձեզ խորհուրդ տալ, հարգելի հայրենակիցներ։ Էլեն, եւս մեկ զանգ ընդունենք ու ամփոփենք զրույցը։ Էլեն։ Այո, լսում եմ։ Հա, եւս մեկ զանգ ընդունենք ու ամփոփենք։ Հարգելի հայրենակից, բարև ձեզ, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Hello։ Ձեր հարցը։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ իմանալ, ես tax-եր ես տվել եմ, ես self-employed եմ աշխատում, ես իմ մայրս 83 տարեկան է, հետո տղես ուրեմն իմ հետ է գրված, բայց ինքը ես գրված է որպես ինքը մի քանի ամիս աշխատել, կես իմ խնամքի տակ է, հետո ինքը իր թաքսերը տվել է W2։ Հա, առանձին թաքսերը տվել է, մի քանի ամիս աշխատել է 19-ին, առանձին 19 թվի թաքսերը տվել է, նամ իմ խնամքի տակ է գրված, հմբան, եւ մորս համարի, որ ինքը green card ունի, դե ոչ մի օգտություն չի ստացվում, բացի food stamp-ից։ Ինքը այդ 1200 կամ ինչ-որ մի ծրագրի տակ ինչ-որ ընկնում է, ինչ-որ ստանում է, թե ոչ։ Շնորհակալություն։ Էլեն։ Եթե տղայի համար եթե tax-երի մեջ dependent-ա դրված, ապա չի ստանալու։ Բայց եթե dependent-ա դրված, մեր նախորդ հայրենակիցը եւս այդ հարցն էր տալիս, եթե dependent-ա դրված, բայց այդ նույն տարվա ընթացքում նա ինքնուրույն վճարել է իր հարկերը, ինչպես սա կարելի է մեկնաբանել, տեխնիկապես դա հնարավոր է։ Դա ես անձի այդ պատասխանություն եմ դրա։ Հարգելի հայրենակից, շնորհակալություն ձեր հարցի համար։ Ես ուզում եմ դուք հետևեք։ Ես ուզում եմ հետևեք այս հարցին եւս մանրամասն կփորձենք տեղեկատվություն գտնել, որովհետեւ երկրորդ հայրենակիցն էր գրեթե նույն բովանդակությամբ հարցը տալիս, dependent-ը ով ինքնուրույն հարկեր է վճարել 2019-ի ընթացքում, այսինքն տարվա մի մասը եղել է որպես dependent, մյուս մասի համար արդեն հարկերը վճարվել է, սա կփորձենք հասկանալ, թե ինչ պատասխան ունի, չէ՞ Էլեն։ Այո։ Շնորհակալություն, մենք զանգեր ունենք, բայց ցավոք մեր եթերաժամը սպառվում է։ 3 հայրենակից ունենք, ովքեր այս պահին սպասում են։ Եկեք լսենք նրանց հարցերը ու այնուհետև ամփոփենք Էլեն զրույցը։ Հարգելի հայրենակից, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Հարգելի հայրենակից, մեզ լսեք հեռախոսով։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ես ձեզ ուշ միացա ու լսեցի, որ այդ $600 համար խոսում էիք։ Ես 5 օր էի աշխատում շաբաթը, հիմա գնում եմ մենակ ուրբաթ օրերը։ Ես դիմել եմ unemployment-ին, ինձ հասնում է այդ $600, թե ոչ։ Վրուժան, կարող ես կրկնես, Եվս մեկ անգամ հարցը կարող եք դուք եւս մեկ անգամ ձևակերպեք հարցը։ Ես իմ աշխատանքային ժամերս կրճատվել է, ես 5 օր էի գնում աշխատանքի, հիմա մենակ գնում եմ մի օր շաբաթական։ Ես դիմել եմ unemployment-ի, բայց ուզում էի հարցնեի, ինձ հասնում է կրկնակի $600, թե ոչ։ Շնորհակալություն, իհարկե հաս։ Մեկ էլ կներեք, մի հատ էլ հարց, իմ թորնիկս ծնվել է 19 թվին, հարցս 18 թվի թաքսերն արել, 19 չի արել, իրան հասնում այդ $500, թե ոչ։
Շնորհակալ։ $600 կստանա, եթե այդ կորուստը եղել է մարտի 28-ից մինչև հուլիս 25-ը, դրանից առաջ ոչ, իսկ երեխայի համար պետք է 2019-ի թաքսերը դնի եւ երեխայի մարկանի, որպեսզի ստանա այդ գումարը երեխայի համար։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակից, դուք եթերում եք։ Ես մեկ հատ հարց ունեի։ Ես որովհետև 2019-ի tax-ը չեմ ուտել, non-filer դիմեցիմ, բայց IP PIN-եր ուզում ինձանից, ես չունեի, ուզեցի կապվեմ IRS-ին, թե հեռախոսեցիմ, թե email ուղարկեցիմ եւ mail եմ արել, բայց ոչ մի պատասխան չեն տվել, որովհետև փակ է, ես չգիտեմ ինչպես կարող եմ կապվել իրենց հետ IRS-ի հետ։ Սա նույնը չէր, ինչ որ անցած շաբաթ խոսեցինք, բրույր, Adam Schiff-ի գրասենյակը կոչ արեցի, որ զանգարվի։ Կարծեմ, թե այո։ Հիշում եմ։ Այո։ Կապվեցիք իրենց գրասենյակը։ Դուք մեզ զանգահարել էիք անցյալ շաբաթ, թե ոչ։ Մեկ անգամ զանգահարել էին, բայց դուք Adam Schiff-ի հեռախոսը տվեցիք, ես Եվ զանգահարեցիք, ստացվեց։ Կապվել էին, բայց Adam Schiff-ն էլ փակ էր։ Այդ տիկինին հեռախոսի նոմերը որ տվեցիք, որ հայ է, զանգ եմ խփել, բայց չպատասխանեցին, որովհետև կարծես փակ էր դա էր։ Լավ, կարող եք ձեր email, խնդրեմ ձեր email address-ը եւ information-ը ուղարկեք Horizon։ Ես ձեր համար այդ նամակը գրեմ իրեն, ես ձեզ այդ email-ի մեջ կդնեմ։ Հարգելի հայրենակից, եւս մեկ անգամ շարունակությունը լսեք հեռուստացույցով, եւս մեկ անգամ մեր բոլոր հայրենակիցներին խնդրում, տեղեկացնում եւ հորդորում եմ։ Ամբողջ շաբաթվա ընթացքում մենք հետևում ենք մեր Facebook-յան էջին ստացված նամակներին եւ բոլոր հարցերը համապատասխան փորձագետներին ենք ուղղում։ Հիմա Էլենա Սատրյանի խնդրանքով, մեր խնդրանքով եւ բոլորիս կատարած աշխատանքի արդյունք որպես ուղարկեք ձեր հեռախոսահամարը, անուն, ազգանունը եւ էլեկտրոնային փոստի հասցեն, email address, որպեսզի մենք ձեզ օգնելու համար նաեւ փորձենք նամակ գրել համապատասխան մարդկանց ու պաշտոնատար անձանց, ովքեր կարձագանք են։ Էլեն, վերջին հեռախոսազանգը Հարգելի հայրենակից, եթերում եք, բարև ձեզ, ներողություն, որ սպասեցիք, այսքան երկար, հիմա ձեր հարցը։ Իմ հարցը, Դուք ինձ լսեք հեռախոսով։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսեք ինձ հեռախոսով, խնդրում եմ։ Լսում եմ, ես թոշակառու եմ, ես միայն թոշակ եմ, ինձ հասնում է այդ 1200-ը։ Հեռախոսով եմ լսում։ Այո, մենք լսեցինք հարցը, թոշակառու է, ուզում է իմանալ 1200-ը կստանա, թե ոչ։ Benefit է ստանում։ Դուք ունեք բենեֆիտներ, ուրիշ ինչ-որ եկամուտ ունեք, ինչ-որ բան ստանում եք, հարկերը վճարել եք։ Ոչ։ Վերջին հարկերի տարեթիվը որն է եղել։ Ոչ մի բենեֆիտ չեմ ստանում։ Միայն թոշակը։ Որևէ մեկը ձեզի dependent դնում է Disability թոշակ եմ ստանում։ Disability թոշակ, իսկ ինչ-որ մեկի հարկերում դուք dependent ներկայացված եք։ Ոչ։ Իսկ հարկերը վերջին տարին երբ է եղել, երբ եք վերջին հարկը վճարել։ Ես չեմ աշխատել։ So այդ non-filers-ը գնացեք անպայման լրացրեք IRS հարկավի վրա։ Շարունակեք լսել մեր հեռուստացույցով եւս մեկ անգամ պատասխանը Էլեն։ IRS.gov պետք է գնան եւ այնտեղ լրացնեն։ Շեշտեմ, որ եթե օգնության կարիք ունեն, գիտեմ, որ հայօգնության միությունը եւ այլ կազմակերպություններ, որոնք այդ COVID-19-ի համար կարող են օգնել մեր համայնքի այն մարդկանց, որոնք լեզվի դժվարություն ունեն կամ մեծահասակներին։ Շնորհակալություն, Էլեն, փորձենք ամփոփել այսօրվա զրույցը։ Բնականաբար կարծես թե հարցերի բովանդակությունը նույնն է ու մեծամասնությունը տեխնիկական խնդիրների է հանդիպում, շատերի մոտ ձգձգվում են պատասխանները, միասին ամփոփենք ինչ կա, որ մեր հայրենակիցներին հիմա կարող ենք ասել։ Եթե
գումարը չեն ստացել, դա չի նշանակում, որ չեն ստանալու։ Անպայման մի քանի շաբաթ ժամանակ տան, որպեսզի ստանան։ PU8 ծրագիրը երևի ամենահեշտն է TW2-ի կամ 1099-ի համար։ Նորից շեշտեմ, եթե ապրիլ 28-ից առաջ եք դիմել PU8 ծրագրի համար եւ 1099 եք կամ self-employed կամ business եք, ապա նորից պետք է դիմեք։ Շեշտեմ, որ այդ երկրորդ բիլը, որ անցել էր, որ նորից գումար է տալի Payment Protection Program-ի համար, այն փոքր բիզնեսները, որ առաջի անգամ այդ deadline-ը չհասցրեցին եւ փողը վերջացավ, անպայման նորից դիմեն այդ Payment Protection Program-ի համար, որտեղ գումարը նորից գալիս այդ ծրագրի մեջ։ Եվ գիտեք ռենթերի համար եմ շատ հարցեր գալիս, նորից շեշտեմ, որ որևէ մեկը ձեզի ձեր տնից չի կարող հանել այս պահին, եթե բարձր չեք կարող մուծել, բայց նորից շեշտեմ, որ չեք կարող հենց բարձր չմուծել, ապա պետք է տեղեկացնեք ձեր landlord-ին, որ COVID-19-ի պատճառով չեք կարող մուծել այդ բարձը։ Եթե բնակում եք Glendale-ում կամ Burbank-ում, ունենալու եք 6 ամիս այս pandemic-ը վերջանալուց հետո, որպեսզի մուծեք այդ բարձը, Los Angeles քաղաքում բնակիչների համար դա լինելու է 12 ամիս։ Շնորհակալություն Էլեն, Facebook-ում եւս մեր ուղիղ եթերի մեկնաբանությունների բաժնում մի քանի տասնյակ հարցեր կան, առաջիկա օրերին միասին կփորձենք դրանք հավաքագրել եւ պատասխաններ գտնել եւ եւս հնարավորություն կունենանք հանդիպելու եւ այս հարցերի պատասխանները ելի մեր հեռուստադիտողներին ուղղելու։ Շնորհակալություն ձեզ։ Նույնպես Ինձ մնում է ուղղակի մաղթել, որ լինեք առողջ, ապահով ու անվտանգ եւ հանդիպումները առաջիկայում բնականաբար անխուսափելի կլինեն։ Շնորհակալություն ձեզ նաև հարգելի հայրենակիցներ, որ հետևում եք մեզ։ Մենք առաջիկա օրերին եւս աշխատելու ենք ուղիղ եթերում, աշխատելու ենք ձեզ համար եւ փորձելու ենք գտնել ձեզ ուզող հարցերի պատասխանները։ Այսօր ստուդիայում ձեզ համար աշխատեց Վրույր Թադևոսյանը, հատուկ շնորհակալություն նաև հեռակառավարման վահանակի մոտ գտնվող իմ գործընկերներին, իսկ մենք կհանդիպենք 5 շաբթի օրը։ Մնացեք խաղաղությամբ, մնացեք առողջ, մնացեք տանը, միացեք մեզ եւ իհարկե մի մոռացեք, հետևեք անվտանգության բոլոր կանոններին։